Բարև ձեզ, Տիկին Փոստանջան, հարցս հետևյալն է, ինչու դուք որոշեցիք հենց հատկապես այդ հարցը տալ և ձեր քննադատները ասում են, թե դուք կարող եք չկորցնել այդ հնարավորությունը և ավելի լավ հարց տալ։ Նախաբանում ասեցի, որ դուք գողացել եք կազմակերպված հանցագործության միջոցով, իսկ կազմակերպված հանցագործության այդ խմբի մասնակիցներն են հենց նույն գլխավոր դատախազը, թե առաջարկված, թե նախկին, նույն մարսպետը նախկին, նույն բոլոր այդ անձինք, այսինքն այդ կազմակերպված հանցագործությունը տեղի ունեցել այդ մարդկանցով, հենց դա էլ փորձել եմ ես այդ 30 վայրկյանի մեջ տալ, և ասեցի ես ձեզ կտամ այլ հարց, որը կապված է հենց մեր հասարակության մեջ տարածված Սերժ Սարգսյանի վերաբերյալ, որպես հանրությանը հայտնի նման արատով տարապող անձին տվեցի այդպիսի հարց, և հարցս հետևյալն էր, որ դուք Եվրոպայում եղել եք կազինոյում վերջերս, և այդ ընթացքում շուրջ 70 միլիոն եվրո դուք այնտեղ կորցրել եք, եթե այդքան չէ կազմեք գումար, ապա ինչքան է կազմե և ով է վճարել դրա այդ կորցրած… Այսինք դուք վստահ չէիք, որ այդքան գումար ուրեմն կորցրել է, դուք այդ տեղեկությունը չէ… Ուրեմն տեղեկությունը, քանի որ իր լիազոր ներկայացուցիչը ազգային ժողովում բազմաթիվ անգամ նման հայտարարություններ արել է Սերժ Սարգսյանի այդ արատավոր վարքի վերաբերյալ, ապա տեղեկատվությունը, թե որքան կկազմի այդ գումարը, ես փորձում էի ճշտել իրենից հենց։ Բայց այդ գումարը 70 միլիոն շատ պես աստղաբախշական գումար է, իսկապես ես կազինոներում հնարավոր չէ այդքան գումարը մտնել։ Ուրեմն մեր ազգային հարստությունը աստղաբաշական գումարներ էլ կազմում է, այսօր այն ինչ որ թալանվում է Հայաստանի Հանրապետությունից, այդ թալանի վերջը, հագեցումը որտեղ է գնում, հնարավոր ձևերից մեկը հենց այս արատն է, որի միջոցով այդ գումարները Հայաստանից դուրս են գալիս և գումարները այդ փոշիանում են, այսինքն մեր ժողովրդին պատկանող գումարները ուր են գնում։ Գիտեք, 2-3 միլիոն բնակչություն այսպիսի աղքատության մեջ պահելը, սա նշանակում է ուղղակի հենց այդպիսի գումարների նաև վատնում, հնարավոր չի 3 միլիոն բնակչության այսպիսի աղքատության մեջ պահել։ Ձեզ որտեղից հայտնի դարձավ այդ 70 միլիոն գումարի չափը, ով ձեզ տեղեկացրեց։ Հանրահայտ փաստ է, այսինքն պետք չի ինչ-որ մեկը ինձ այդ հանրահայտ փաստի մասին գա և մասնավոր հայտնի, դա հանրահայտ փաստ է, և այդ հանրահայտ փաստի մասին գիտի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի և Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող յուրաքանչյուր հայ մարդ։ Տիկին Փոստանջան, հիմա մյուս հարցը, այդ հարցից հետո ինչպեսի արձագանք եղավ, ասենք այնտեղ ԵԽԽ-ում մյուս պատվիրակությունները, այստեղ թերթերը գրում են, թե նրանք շատ վրդոված են, նույնիսկ ձեր պատվիրակության անդամներից մեկն էր ասում, որ ճիշտ ասած, եթե նման վրդովում մյուս օտարազգի, ասենք, ԵԽԽ-ի անդամ չէ։ Ես որևիցե մեկից վրդովմունք չեմ լսել, ընդհակառակը, ովքեր որ ինձ մոտեցել են հարցապնդումից հետո, ասել են, որ մենք ձեր կողքին կանգնած ենք, հասկանում ենք, որ սրանից հետո հնարավոր հետապնդումները ինչ տեսքով կարող են լինել, որ սրանից հետո ինքը ձեզ չի ներելու, այսպիսի նաև տրամադրություններով էին ինձ մոտենում, և անմիջապես հետո, երբ եղավ հայտարարություն Հովիկ Աբրահամյանի կողմից, այդ հայտարարությունը նաև քննարկման առարկա դարձավ Եվրոպայի խորհրդի խորհրդանական բյուրոյում, և քանի որ չկա պաշտոնական գործընթաց այդ հայտարարության հետ կապված, պաշտոնական արձագանք այս պահին չկա, բայց այնուամենայնիվ հասկանալի է, որ բոլորի համար է հասկանալի, որ Եվրոպայի համար սա անակնկալ չէ, որովհետև նույն Եվրոպայում գիտեն, ովքեր են իրենց պաշտոնյանները, ինչպիսի արատավոր բնութագիր, եթե ունենում են նույնիսկ այդ պաշտոնյաները, դրա մասին բարձրաձայնվում է, և այդ պաշտոնյանները վերջ ի վերջո այլևս չեն պաշտոնավարում, Եվրոպան հասել է դրան։ Իսկ մի հարց, ձեզ բավարարեց նախագահի պատասխանը։ Ուզում եմ ասել, որ դա Սերժ Սարգսյանի պատասխանն էր, իհարկե դա Հայաստանի Հանրապետության նախագահի պատասխան չէր,
նա իր բնութագիրը ներկայացրեց ոչ միայն մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս, այլ նաև այլ պետությունների ներկայացուցիչներին։ Լավագույնս ինքը իրեն բնութագրեց, լավագույնս ինքը իրեն ներկայացրեց, իրականում ինքը ով է։ Բայց շատ մարդկային պատասխան, եթե ունենայի այդքան գումար, ինքը ասես կեսը ձեզ կտայի, որ դուք ասած շատ ափսոսում եմ, որ ինքը ինչ որ գումարը քաղաքական չէր այդ պատասխանը։ Ես շատ եմ ափսոսում, որ ինքը մտածում է, որ երջանկությունը եւ մարդկանց չարությունը կամ բարությունը չափվում է գումարով։ Շատ ցավալի է։ Սա խոսում է իր մասին, այսինքն ինքը ցավում է կամ ինքը չարությամբ է լցված, երբ գումարների պակաս է զգում, եւ դրանով էլ հենց չափել է դիմացինի տրամադրությունը։ Եվ բացի այդ, պետք է նշեմ նաեւ, որ ինքը իր խոսքի մեջ ասաց այսպիսի մի արտահայտություն հայտնեց, որ սա ձեզ չեմ պատասխանում, ում էիք պատասխանում, հայ ժողովրդին։ Դե դա նշանակում էր պատասխան հայ ժողովրդին։ Ես այդպես եմ ընկալում, կամ ինչ է նշանակում ձեր թեկնածուն։ Ձեր թեկնածու չկա, կար ժողովրդի թեկնածու, ով փետրվարի 18-ին հենց ժողովրդի կամքով մերժեց Սերժ Սարգսյանի վարած արատավոր քաղաքականությունը։ Այո, ով մերժեց, այսինքն մեր քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները համախմբվեցին այդ օրը եւ մերժեցին, որ նա նախագահ է, չէ՞, այդպես չէ։ Ոչ, այդպես չէ, երբեք չի ընդունել, եւ հենց դրա մասին մենք ոչ մեն չենք ընդունել, այլ նաեւ դուք մոռանում եք ապրիլի 9-ին ինչ մենք հայտարարեցինք, եւ ինքս ես անձամբ երթվել եմ, որ ես չեմ ճանաչում որևիցե ապորինի իշխանություն, ոչ միայն չեմ ճանաչում, այլ նաև այդ բոլոր որոշումները, որոնք կարծակվեն այդ ապորինի իշխանության ներկայացուցիչների կողմից, դրանք ես մերժում եմ եւ չեմ ենթարկվում այդ որոշումներին։ Բայց Ռաֆի Վանյանը պատրաստ էր բանակցել Սերժ Սարգսյանի հետ ինչ որ հարցերի շուրջ։ Բանակցել, մենք բոլոր ձևաչափերը օգտագործում ենք, որ դուրս գանք այս վիճակից։ Ըստ էության այսօր մի ողջ ազգ այս պահին 3 միլիոն այստեղ պատանդի կարգավիճակում գտնվում է այս ապորինի իշխանավորների ձեռքին, ըստ էության հանցագործ հանցագործների ձեռքին, եւ 7 միլիոն ովքեր որ դուրս են ստիպած են եղել լքել հայրենիքը, նույնպես այսօր այդ պատանդային վիճակի մեջ են գտնվում։ Պետք է փոստաճանաչեմ, ձեր կարծիքը ինձ շատ հետաքրքիր է, դուք վերադարձաք Փառք Աստծո, այնտեղ օտանավականում ձեզ ծաղիկներով դիմավորեցին, ծափողջուրներով, եւ սա խոսում է նաեւ այն մասին, որ այնուամենայնիվ իբրև երկիր, որ ունի հաստատություններ, որոշակի առայժմ ժողովրդավարության ճանապարհի ինչ-որ մի հատվածում են, այս երկիրը տարբերվում է հարևան մի շարք երկրներից, կարող եք դա հաստատել, որ դա այդպես է։ Օրինակ, եթե ադրբեջանցի պատգամավորը համարձակ վեր նման հարց տալ, դժվար թե նա կարողանար վերադառնալ Բաքու, կամ չգիտեմ, դուք գիտեք, ես ուզում եմ, ուրեմն ես ուզում եմ ասել, որ մենք իհարկե պետք է տարբերվենք, մենք տարբերել կանք, մենք հայ ժողովրդին ենք ներկայացնում, Ադրբեջանը ներկայացնում է Ադրբեջանին, եւ ես միանշանակ կարծում եմ, մենք տարբերենք։ Եվ երկրորդը, նույն եթե նույնիսկ այնտեղ նստած լիներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքով եւ քվեյով Հայաստանի Հանրապետության նախագահը, դուք բոլորը ձեր մեջ մի պահ մտածեք, որ դա ձեր իրավունքն է ցանկացած հարց հղել տվյալ պահին այդ անձնավորությանը, որովհետեւ տվյալ անձնավորությանը դուք եք վարձել ձեր համար, որպեսզի ծառայի, դուք օգտվեցիք այդ իրավունքից, որպեսզի ծառայի, նա ձեր ենթական է, դուք նրա ենթական չեք։ Ես սա եմ ցանկանում, որպեսզի մեր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի, եւ այն, որ կեղտոտ լվացքի մասին են խոսում եւ խայտառակվելու մասին են խոսում, մենք շուտվանից արդեն, երբ 1.5 միլիոն մարդ ազատ եւ անկախ, դեռ այդպես ինչ է Հայաստանից
արտագաղթել է, սա է հայտարարությունը, երբ այսօր մեր տատիկները եւ պապիկները եւ երեխաներ կան, որ քաղցած են քնում, սա է մեր հայտարարությունը այսօր, որ մեր գյուղերում չկան դպրոցներ, փակվում են դպրոցները եւ սահմանամերձ գյուղերի վերաբերյալ Սերսարքսյանը հայտնում է, որ թող ոչինչ, այդ գյուղերը վերանան, հիմա այն պահն է, որ կարելի է գյուղերը վերացնել, սահմանամերձ գյուղերի մասին է խոսքը, սա է հայտարարությունը մենք պետք է հասկանանք, գիտակցենք, որ մենք մի այնպիսի շեմ ենք իջել, որ սրանից հետո մենք կորցնում ենք այս մի կտոր Հայաստանը, որը այս պահին երկու պետություններով է հանդես գալիս։ Եվ վերջում մի հարց էլ տամ, դա վերաբերում է արդեն ձեր գուշակցությանը, կոնկրետ ձեր գործընկերներին, խորհրդարանում, ձեր խմբակցության անդամներին, կարծեք թե համախոհություն չկա այնտեղ, այդպիսի տպավորություն ստեղծում է, ուղղակի այդպես հայտարարություններ չկան, որ քննադատեն ձեր ասենք հարցի համար, բայց վերապահման այսպիսի ինտոնացիա կա նրանց մեկնաբանության խոսքը, օրինակ կոնկրետ Ռուբիկ Հակոբյանի մասին է, եւ հայտնի չէ թե մյուսները ինչ կարծիք ունեն։ Արմեն Մարտիրոսյանի կարծիքը մենք գիտենք, Ռաֆի Հովանեսյանը գիտենք, միանշանակ պաշտպանում են ձեզ, միանշանակ, եւ բայց կարծեք թե ոչ բոլորն են, ինչ կասեք այդ մասին։ Այդ մասին ասեմ հետեւյալը։ Բնական է, որ հենց այդպես է պետք է լինի, եւ ես շատ ուրախ եմ, որ հենց այդպես է, որովհետեւ մեր մոտ կուսակցությունում բազմակարծություն է, եւ բոլորը հնարավորություն ունեն ազատ իրենց կարծիքը արտահայտելու առանց կաշկանդվածության։ Բայց այս դժվար պահին ուրեմն ես ինքս պաշտպան եմ, ինքս կարող եմ ինձ պաշտպանել, եւ շատ ուրախ եմ, որ ինձ պաշտպանողներ եկան։ Տվյալ դեպքում ուրախ եմ, որ նաեւ իրանք ունեցել են այլ կարծիք, բայց պետք է ասեմ, որ բա բնական է, տարբեր սերունդներ են, Ռուբիկ Հակոբյանը, Տիկին Բախշյանը, ես իրենց շատ հարգում եմ, գնահատում եմ, սիրում եմ, նրանք իրենց մեծ ներդրումը ունեն մեր պետության կայացման եւ ընդհանրապես ժողովրդավարության այս գործընթացի մեջ, իրենք այլ սերունդ են ներկայացնում, եւ այդ սերունդն էլ իր կարծիքը ունի, դեռ կաշկանդվածություն կա, դեռ այլ առաջնորդվում են այլ սկզբունքներով, շատ բնական է, եւ շատ ուրախ եմ, որ իրենք իրենց կարծիքը կարողանում են ազատ արտահայտել, ես իրենց շատ հարգում եմ, եւ գտնում եմ, որ մեր հասարակության մեջ հենց շատ կարեւոր է, որ լինի այլ կարծիքներ։ Տիկին Փոստաջանիս, ձեր տանը համախոհություն կա ձեր այդ հարցի շուրջ, ասենք որևէ քննադատություն լսվել է, ենթադրենք Լուսինեն կամ ձեր ամուսինը։ Լուսինեն, երևի թե դուք ինքներդ թաղեք հարցը, ինքը կասի։ Ես թաղեմ, բայց դուք մի հատ ասեք, որ ձեր ամուսինը որևէ մեկնաբանություն։ Իմ ամուսինը իմ սերունդի ներկայացուցիչն է, ով նույնպես ցանկանում է տեսնել ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան։ Իմ ամուսնու պապերը եւ տատերը նույնպես գաղթել են, այո, Արեմտյան Հայաստանից, ինքը բժիշկ է եւ կարծում եմ ոչ միայն գնահատում է, այլ հարգում է այն, ինչ որ ես հայտնում եմ կամ հարց եմ հղում, կամ ընդհանրապես իմ գործնայությունը նրա կողմից հարգված է, ես դրա համար եմ այդպես նաև ինքնավստահ։ Լուսինեն ներկայացնում է այսօր ձեր 4 դուստրերին, Գեղեցկուհի դուստրերին, որոնք ամենափոքրին եմ հիշում, երբ դուք վերում եք ձեզ այդ ցույցերի, եւ կարծեմ կերակրում եք այնտեղ, մի անգամ տեսա դա, շատ հուզիչ տեսարան էր։ Լուսինե, դու ինչպես իմացար մայրիկի հարցի մասին, թե իմացար դասի ժամանակ էր, մեր ֆրանսերենի դասի ժամանակ, հա, դասի ժամանակ ընկերներիցս մեկը ցույց տվեց, դե հա, եւ ինչ, զարմացար։ Չէ, չեմ զարմացա, որովհետեւ ճանաչելով մայրիկին գիտեի, որ հնարավոր է, որ նման հարցն է լինել, այո։ Իսկ քո ընկերները, ընկերուհիները ինչ որ մեկնաբանություններ այդ հարցի շուրջ։ Իմ ընկերների կողմից մեկնաբանությունները դրական են եղել։ Դրական են, այո։ Հիմնականում դինելով արդեն ապագա իրավաբաններ եւ դիտարկելով այդ հարցը հենց իրավաբանության տեսակետից։ Դու իրավաբան ես։ Ահա։
Որտեղ է սովորում? Ֆրանսիական համալսարանում 4-րդ կուրսում։ Ահա, իրավաբանության ֆակուլտետը։ Այո, իրավաբանական ֆակուլտետում։ Քանի որ Հայաստանի Հանրապետության թե սահմանադրությունը, թե արդեն մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին եվրոպական կոնվենցիան, որը վավերացվել է Հայաստանի կողմից, ազդարարում է խոսքի ազատության իրավունքը, իրավական տեսակետից դա շատ նորմալ, ընդունելի եւ ողջունելի քայլ է։ Դուք արդեն պատրաստի քաղաքական գործիչ եք։ Հիմա ձեր առաջին ելույթը ունեցա։ Այո։ Եվ շատ հետաքրքիր է, ուրեմն ձեր սերնդակիցները, նրանք շատ նորմալ են համարում, որ պատգամավորը գնում է այսպեսի սուր բարձեղում նախագահի։ Ամենայն դեպս իմ ընկերների, իմ ընկերուհիների շրջանում ես միայն դրականն եմ լսել։ Լուսինե, իսկ ընդհանրապես տանը դժվար է մայրիկի հետ, ասենք անընդհատ բացակայում է գնում է, ինչպես է հասցնում։ Իհարկե կան դժվարություններ, բայց մայրիկը այնպիսին չէ, ինչպիսին խորհրդարանում է, ինքը շատ լավ ընկեր է։ Ահա։ Հա, տարբերություններ կան։ Սուր հարցեր չի տալիս տանը։ Երևի թույլ չենք տալի, որ սուր հարցեր տա, այդ տեղը չենք տվել նման պահպանել։ Իսկ ամենափոքրը քանի տարեկան է։ 3։ 3, արդեն 3, խոսում է արդեն։ Հա, շատ լավ։ Տեքին փոստաջան, էլի պատրաստվում եք նոր եւս մի զավակ ունենալ, թե արդեն։ Իսկ ինչու՞ չէ։ Լավ, ես շատ շնորհակալ եմ ձեզ երկուսիդ, որ եկաք այստեղ, ուրեմն կիսեցիք ձեր խոհերը, մտածմունքները մեր ժողովրդի հետ։ Շատ շնորհակալություն ձեզ։ Ձեզ ենք շնորհակալ։ Մենք ենք շնորհակալ։